Սուրբ Հարության տոնին հաջորդող կիրակիներից երրորդը կարմիր է կոչվում։ Խորհրդանշում է մարդկության փրկության համար Քրիստոսի թափած արյունն ու նրա արյամ ծաղկած եկեղեցին։ Վերջին տարիներին հատկապես այս օրը մարդաշատ է լինում Հովանավանքը, կարմիր կիրակին, սրբավայր է բերվում կարմիր ավետարանը։ Բազմաթիվ ուխտավորներ այստեղ են հասնում ավետարանին հպվելու և դրանից զորություն ստանալու համար։ Այդպեսի տարի չկա, որ մենք այստեղ չգանք, շատ ենք սիրում այս վանքը, իր հնությամբ, իր ամեն մի պատերին, քարերին հպվելով զորություն է գալիս մեր վրա։ Ուխտը դա մարդու ցանկությունն է, որի համար ինքը խնդրելով Աստծուն, նպատակ դնելով գնում է Աստուտուն ու ուխտ է կատարում, բայց դրա մեջտեղ պետք է գիտակցենք, որ ամեն մեր ցանկությունը չի Աստծո կամքը մեր համար, ու դրա համար, երբ որ գալիս ենք ուխտի ու տարիներով կարող սպասենք մեր ուխտի կատարման, պետք է հասկանանք, որ Աստված գիտի երբ է ճիշտ ժամանակը մեր ուխտը կատարելու։ Պետք է ուղղակի հավատանք ու սպասենք Աստծո կամքին։ Հավատքը ինքը պահպանել է մեզ, մեր ազգությունը հավատքի շնորհիվ ապրում է և կապրի դարիդար, եթե մենք շարունակենք մեր սերունդները։ Այս ավետարանն էլ գրեթե նույնպիսի ճանապարհ է անցել, ինչպիսին մեր մյուս փրկված գրքերը։ Գաղթի տարիներին հրաշագործ սուրբ գիրքը տեղ-տեղ վնասվել է։ Ավետարանը ընտանեկան ժառանգություն է, այն օգտագործել է Մշո Սուրբ Առաքելոց եկեղեցու վանական Տեր Կարապետը։ Կարապետյանների ընտանիքը պատմում է, որ Կարապետ Պապը իր բացառիկ շնորհի համար է այս ավետարանը նվեր ստացել։ Նվիրատուի մասին որևէ տեղեկություն չկա, հիշատակարանում միայն նշված է. «Ես, անարժան Կարապետս, ստացա այս գիրքը նվեր»։ Պատարագիչ հոգևորականը Տեր Արամ Քահանա Ասատրյանն էր, իր քարոզում Տեր Հայրը մեկնեց կարմիր կիրակի խորհուրդը։ Քրիստոնեական առաջին համայնքներից և եկեղեցներից շատերը կոչվում էին կարմիր, այսինքն նահատակության եկեղեցի, քանի որ առաջին եկեղեցիների հիմնադրումը հեթանոս աշխարում ուղեկցվում էր քարոզիչների նահատակություններով։ Քրիստոնյաների համար կարմիրը պայքարի խորհուրդ ունի։ Ընդունված այսպես ասել, քանի դեռ դու քրիստոնյա ես, դու ունենալու ես թշնամիներ, և մենք մեր մկրտության օրվանից արդեն իսկ պատերազմ ենք հայտարարում, հա, սատանային, և մեր պայքարի կյանքը արդեն այլևս սկսված է, բայց արի ուտես, որ Քրիստոս գալիս է մեզ օգնության, Աստուծո խոսքը մեզ գալիս է օգնության, և այս ավետարանը բերելով ինչու են հավատացյալները շատ գալիս էստեղ, որովհետև ուզում են Աստու խոսքով զորանալ, որովհետև ամեն մեկը իր անձնական պայքարն ունի, ամեն մեկը իր անձնական կռիվն ունի, իր չարի դեմ, իր մտքերի դեմ, և գալով այստեղ նրանք կարողանում են ինչ անել, Աստու խոսքով զորանալ, սնվել, և իրենց պայքարը արդեն ավելի ուժեղ ձևով տալ և հաղթանակած դուրս գալ։ Պատարագի ավարտին ուխտավորներին մատուցվեց սիրո ճաշ։ Զարաղազարյան, Վրամ Խանամիրյան, եկեղեցական կյանք։